Արցախում հիմա 8 քաղաքներից գազիֆիկացված է 7-ը։ 292 գյուղերից գազ կա 78-ում։ Լայնածավալ գազիֆիկացման աշխատանքներ արդեն մի քանի տարի է չեն տարվում, և Հանրապետության միակ գազամատակարար ընկերությունն անցած տարի գազամատակարարման ցանցերում միայն անվտանգ շահագործման, վերականգնման, նորոգման աշխատանքներ է կատարել։ Ներդրումային ծրագրեր իրականացման մասով սեփականիջոցներով ավարտել են սկսած շինմոնտաժային աշխատանքները։ Բաժանորդների թվի աճ գրանցվել է 507 բնակիչ ու 14 հիմնար ձեռնարկություն համալրել են գազ սպառողների ցուցակը։ 2013 թվականին Հանրապետությունը ներմուծվել 41.2 միլիոն խորանարդ մետր բնական գազ, որ 2012 թվականի համեմատությամբ աճել է 0.2%-ով, իսկ 2011 թվականի համեմատ 3.2%-ով։ Բնական գազի իրացումը կազմում է 39.5 միլիոն խորանարդ մետր, ինչը նախորդ տարվա համեմատությամբ աճել է 2%-ով։ Ըստ Արցախգազի ղեկավարության հաշվարկների, բնակչությունն անցած տարի ավելի քիչ գազ է սպառել։ Դա բացատրվում է սակագնի բարձրացմամբ։ Արցախգազի տնօրեն նակնկալում է, որ այս տարվա հուլիսից աշխատավարձերի բարձրացումը կնպաստի գազի սպառման ծավալի աճին։ Ի տարբերություն բնակչության, տնտեսվարողներն ավելի շատ գազ են սպառել, հատկապես մեծացել է գազալցակայանների սպառման ծավալը։ Սպառման ցուցանիշների փոփոխությունը չի ազդել ընկերության ֆինանսական վիճակի վրա։ Այն տարին փակել է շահույթով և հաջողությամբ կատարել ինչպես հարկային, այնպես էլ վարկային պարտավորությունները։ Հաշվետու տարում հարկային պարտավորությունների մարման համար ընկերության կողմից բյուջե է փոխանցվել շուրջ 470 միլիոն դրամ։ Մարվել է շուրջ 1.3 միլիոն ԱՄՆ դոլարի չափով վարկի և մոտ 550 միլիոն դրամ փոխառության գումարներ։ Հաշվետու ժամանակահատվածում, ուրեմն ասեցի, փոխառու միջոցների տոկոսների մարման նպատակով ընկերությունը փոխանցել է 275.7 միլիոն դրամ։ Այժմ այսօրվա դրությամբ պարտավորությունների մնացորդը կազմում է մոտ 29 միլիոն եվրո։ Վարկային պորտֆելի առկայությունը բացատրվում է նրանով, որ 2007 թվականից սկսած ընկերությունը ներդրումային ծրագրերն իրականացնում է սեփական և վարկային միջոցների հաշվին։ Անկախության տարիներին կատարված 3 միլիարդ 86 միլիոն դրամ ներդրումից ավելի քան 2 միլիարդ դրամը 2007 թվականից հետո է կատարվել։ 2007 թվականից ընդհանուր առմամբ Փակ բաժնետի իրական ընկերություններում մենք այդ քաղաքականությունը ընտրեցինք, որ ներդրումները կատարեն ընկերության կողմից ներգրաված կամ ընկերության սեփական ռեսուրսների հաշվին, հետագա սպասարկումը ընկերության ֆինանսական միջոցներով իրականացնելու նկատառումներից ելնելով։ Դրա համար ձևավորվել է վարկային պորտֆել, գազաֆիկացման աշխատանքները կատարվել են։ 2014 թվականին ընկերության հիմնական աշխատանքն ուղղված է լինելու արդյունավետ կառավարում իրականացնելուն և գազահամակարգն ավելի հուսալի և անվտանգ դարձնելուն։ Այդ նպատակով ծրագրված միջոցառումների շարքում ընկերության տնօրեն ինչպես կարճաժամկետ փոխառությունների շուկայի, այնպես էլ բանկային և այլ ֆինանսական կազմակերպությունների ծառայություններից օգտվել է նշած։ Ընկերության եկամուտների աճը պետք է լինի սպառման ծավալների ավելացման, կորուստների իջեցման հաշվին։ Ի դեպ, դրանք Արցախգազում ընդունված նորմայից ցածր են։ Սպառողներն առաջիկայում որևէ ծանրություն չեն զգալու, սակագնի փոփոխություն չի սպասվում, չեն լինի նաև վճարովին նոր ծառայություններ։ Եղած սակագինը հազիվ բավարարում էր աշխատավարձ և ընթացիկ ծախսեր, բայց առանց սակագին բարձրացնելու դուք պարտավոր եք և իրականացնել այս ներդրումները, անհրաժեշտ ներդրումները, հիմնավորված ներդրումները, բարձրացնել աշխատավարձ և ապագայում հաշվի առնել նաև նշված քաղաքականությունը։ Ընդ որում, ընկերության տնօրինությունը պարտավոր է նաև միջին հանրապետականին համապատասխան աշխատավարձ վճարել իր աշխատակիցներին։ Այսօր այն ընկերությունում կազմում է 105,000 դրամ։ Միջին հանրապետական աշխատավարձի չափ է մոտորապես կազմում, բայց նաև հաշվի առնելով, որ 2014 թվականի հուլիսի 1-ից ընդհանուր ավելանալու է, պարոն Միքայելյան, նույնը ձեզ մոտ, միջին հաշվով 20% աշխատավարձի բարձրացում և ընդհանուր առմամբ հետագայում պահպանել մեր նվազագույն աշխատավարձի բարձրացման քաղաքականությունը։ Վարչապետ Արահարությունյանը եւս մեկ անգամ հստակեցրեց գազիֆիկացման ուղղությամբ տարվող քաղաքականությունը։ Համատարած գազիֆիկացում չի նախատեսվում, յուրաքանչյուր դեպք առանձին ուսումնասիրության է ենթարկվելու։ Իմաստ չկա փոքր գյուղերում միլիարդավոր գումարներ ծախսենք, դրամներ ծախսենք ընդամենը շատ փոքր ծառայություններ իրականացնելու համար, մանավանդ որ այսօր արդեն էլեկտրաէներգիայի դիմաց վճարները համարյա համապահ հավասարվում են գազի
դներին, եթե կալորիականությունով հաշվենք, եւ նպատակարմար չէ այդ ներդրումները իրականացնել եւ նոր պարտավորություններ ձևավորել։ Արցախգազի ներքին խնդիրների մասին, որոնք եւս առանձին քննարկման կարժանանան, ընկերությունում տեխնիկական պարկի եւ արտադրաշահագործման տեղամասերի վերականգնման խնդիր ունեն։ Ինչ վերաբերում է բաժանորդների հետ հարաբերություններին, ապա տնօրենը հավաստիացնում է, որ արտոնյալ բաժանորդներ չունեն։ Կարգազանցներ կան, որոնց հետ վարվում են օրենքի տարին համապատասխան։ Լուսինե Ավանեսյան, Մերուժա Մարտիրոսյան, Օր.